Մոտավորապես պատկերացնում եք այն ինչ կատարվում է Արցախում ուր է տանում։ Ոչ։ Շատ դժվար է որևէ կանխատեսում անել, որովհետև իրադարձությունները եթե տրամաբանության տրվում են, ապա դրանից բխողի ընդհանրությունը բավական հորոտեսական է։ Լավ, Արցախի գործողությունները այնինչ այս օրերին ձեռնարկել են, նաև Արցախի իշխանությունը, համարժեք են գոնե իրադրությանը։ Ես թվում է, այո, որովհետև ստեղծված իրավիճակում, երբ արտաքին որևէ միջամտություն Ադրբեջանի նկատմամբ չկա, ապա Արցախը պետք է դրսևորի իր ներքին դիմադրողականությունը, և սա այդ ֆենոմենը, այսպես ասեմ, հերթական անգամ վերհանելու շատ ճիշտ ընտրված քայլ է։ Ծայրահեղ քայլ է։ Չէ ասի, թե ծայրահեղական, որովհետև ծայրահեղականը ինչ-որ առումով նաև անելանելիության կամ հուսալքվածության երանգներ ունի, ոչ, ես կարծում եմ, որ քայլերը մտածված են, հավասարակշռված են բավական, և եթե Արցախի նախագահին հաջողվի, իսկ ես կարծում եմ, որ պետք է հաջողի կառավարել, օպտիմալ կառավարել ներքին իրավիճակը, թույլ չտալ դեգրադացիոն միջամտություն, որի նախանշանները ցավոք կան, ապա իրավիճակը տանելու է բյուրեղացման, որովհետև գիտեք, ելքի զգացողությունը նույնպես ելք է, փակուղին դա հուսահատություն է, հուսալքվածություն է, և եթե ասենք հետևենք ադրբեջանական մամուլի հրապարակումներին և նրանց քաղաքագիտական, փորձագիտական հանրության արձագանքներին, ապա դա իրենց համար անսպասելի է, միանշանակով են անսպասելի է, որտեվ ադրբեջանական կողմի հաշվարկը ըստ երևույթին այն է, որ անելանելիության մատնված ժողովուրդը պետք է ձեռքերը բարձրացնի և հանձնվի հաղթողի գտասրտության, այսինք պաշարված ամրոցը ինչպես է հանձնում, դարպասները բացում է և հանձնում է հաղթողի գտասրտությանը։ Այդ ակնկալիքները չեն արդարացել և չեն արդարանալու, և դա բերելու է իմ կարծիքով Ադրբեջանի քաղաքական ղեկավարության շրջանում, եթե նրանք իհարկե դատողություն և տրամաբանություն ունեն, ֆրուստրացիոն տրամադրությունների, որովհետև մյուս ելքը, որ Ադրբեջանը կարող է օգտագործել, ասենք զինվազներ խուժում և տոտալ բռնատեղահանություն, պրակտիկորեն նախ անհնար է, և երկրորդ դա կարող է լինել… Անհնար է, որովհետև Ադրբեջանը չի համարձակվի։ Ոչ, անհնար է, որովհետև այնտեղ կան ռուս խաղապաններ, դա նշանակում է նաև հարձակում ռուս խաղապանների դեմ, և այնտեղ կա կազմակերպված ժողովուրդ, ես պետական ստրուկտուրան, պաշտպանական պետական ստրուկտուրան, թողնում եմ երկրորդ պլան, կա կազմակերպված ժողովուրդ, կա կազմակերպված հանրություն, կա մարտական տրամադրություն, որը կարծում եմ Ադրբեջանի հետախուզության համար գաղտնիք չէ, որովհետև մենք մշտադիտարկման տակ ենք։ Երևի գաղտնիք չէ նաև այն, որ Արցախում մեկնարկել է մի պրոցես, որը նահանջի ճանապարհ չունի։ Այո, այո։ Հարգելի Վարամ, իսկ ասեք, Հայաստանի գործողությունները համապատասխանում են իրադրության։ Հարցը ես կբաժանեի երկու մասի, այն ինչ որ Հայաստանանում է միջազգային ասպարեզում, սա լրիվ ադեկվատ է իրավիճակին։ Այն ինչ պետք է արվի ներքին ռեսուրսների մոբիլիզացիայի և ելքեր փնտրելու առումով ես բավարար չէի գնահատեի։
Մասնավորապես Հայաստանի կառավարությունը ելնելով իրավիճակից կարող է հայտարարել ԻԿԱՕ-ին, որ հումանիտար ճգնաժամը կանխելու համար ես իմ ունեցած քաղավիացիայի միջոցները օդ եմ բարձրացնում, բեռնում եմ սննդով, դեղորայքով, առաջին անհրաժեշտության ապրանքներով և ուղղություն եմ վերցնում դեպի Ստեփանակերտի օդանավակայան, ով է խոցելու այդ ինքնաթիռը, ով է համարձակվելու խոցի այդ ինքնաթիռը. Դա կարող է արվել մի ձևով, երբ Ադրբեջանը օդ կբարձրացնի ռազմական բանը ավիացիան, և կստիպի, որ Հայաստանի քաղաքացիական օդանավը վայրեջք կատարի ոչ Ստեփանակերտում, այլ ասենք Գանջայի կամ Ֆիզուլի օդանավակայան, բայց դրա միջազգային արձագանքը ավելի բարձր և հնչեղ կլինի, և ես չեմ ասում, թե Հայաստանի կառավարությունը պետք է արկածախնդիր քայլի դիմի, դրան պետք է նախորդի դիվանագիտական տևական աշխատանք, ՄԱԿ-ի փախստականների հարցով, հանձնակատարի գրասենյակի հետ, միջազգային կառույցներ կան, որ զբաղվում են, չեմ ուզում այս բառը մեր մասին, արցախցիների մասին օգտագործել, բայց իրականությունը դա է, սովյալների հարցերով ու երջով, հումանիտար օգնություն են հասցնում, թող այդ օդանավի վրա լինի միավորված ազգերի կազմակերպության կամ Կարմիր խաչի տարբերանշանը, սրանք քայլեր են, որ պետք է ձեռնարկվի կամ որոնց մասին պետք է գոնե հայտարարվի, որ Հայաստանը, այսպես ասեմ, Հայաստանը հանձնված չէ, հակառակ պարագային Ստեփանակերտում տպավորություն է ստեղծում, որ Հայաստանը ընդհանրապես որևէ քայլի չի դիմում։ Ստայդը մուշագրավ կոչ է արել այսօր ազգային ժողովի նախագահ Արցախի, երևի ծանոթ եք, ասում է, պետք է հատուկ քրեական տրիբունալ հիմնել Ադրբեջանի ղեկավարության նկատմամբ։ Բացարձակապես միանշանակորեն ճիշտ է, և ես ուրախ եմ, որ ես եւ Արցախի ազգային ժողովի նախագահ համաժամանակյա ենք մտածել, ես 3 Facebook-ում դիմել եմ հայ միջազգայինագետ իրավաբաններին հետևյալ հարցով, արդյոք 120 000 հայ բնակչությունը իրավունք ունի հայց հանրագիր ներկայացնելու մարդու իրավունքների Եվրոպական դատարան և Հաղագայի դատարան։ Հիմքում ունենալով միջազգային դատարանի ունենալով իրողությունը, որ 120 000 մարդու Իլհամ Ալիևը դատապարտել է Սովետ Միլաչինի միջանցքի արգելափակման մասին Հաղագայի վճիռը։ Ես կոնկրետ դրել եմ խնդիր։ Ուզում ասել արդեն բարձրացյանի որոշում կա։ Ես նույնիսկ համատություն եմ բերել։ Այլ հարց է, թե ի վերջո սրատակից ինչպես է դուրս գալու Բաքու։ Մի քանի հազար ուկրաինացի երեխաների Բախմուտից և այդ ճակատային, այսպես ասենք, հնոցից դուրս բերելու և ասենք անվտանգ Ռուսաստան տեղափոխելու համար Ռուսաստանի նախագահին Հաղագայի դատարանը մեղադրել է ռազմական հանցագործություն կատարելու մեջ և տվել է ձերբակալության օրդեր։ Հիմա 30 000 արցախցի երեխա այսօր թերսնվում է, վաղը մատնվելու է սովահարության, եթե խնդիրը չկարգավորվի։ Մեկ իրավունք չունենք Իլհամ Ալիևին դիմելու Հաղագայի միջազգային դատարան։ Եվ եթե Հաղագայի միջազգային դատարանը կամ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը չընդունի 120 000 արցախցու հայց հանրագիրը, ապա նշանակում է, որ աշխարհում ընդհանրապես միջազգային իրավունք չի գործում, միավորված ազգերի կազմակերպություն չի գործում, ջունգլիների օրենքն է գործում, Արցախն էլ կազմի ջունգլիների օրենքի։ Ձեզ արդյոք հասկանալի է, ինչու է իրավիճակը լարվում բանակցային այսպիսի պրոցեսի ֆոնը։ Իրավիճակը և ամեն բանակցային ռաունդից հետո շրջապակում ավելի է խորանում։ Գիտեք, այստեղ հարցի մի այնպիսի կողմ կա, որին ես չէի ցանկանա անդրադառնալ։ Խնդիրը ո՞րն է։ Խնդիրը այն է, որ 44-օրյա պատերազմը չի լուծել Իլհամ Ալիևի գեր նպատակ։ Հիմա դա Պուտինի միջամտություններ,
հայկական բանակի դիմադրությունն է, թե ինչ-ինչ հանգամանքներ, փաստն այն է, որ այդ մարդը իր երկրի այսպես գեր խնդիրը, իր ֆաշիստական խնդիրը չի լուծել։ Այսինքն իր նպատակը երբեք էլ այդ շրջանները հետ վերադարձնելը չէ, որի շուրջ բանակցում էին 40 դար։ Ոչ, եթե նրա նպատակը շրջանները ետ ստանալը լիներ, հարցը վաղուց լուծված կլիներ Գազանյան հանդիպմանը։ Նրա նպատակը Լեռնային Ղարաբաղի ոչնչացումն է։ Ոչնչացումը։ Այսինքն հասնել պարտված պետությունը այդպեսի բան է մտածում։ Իսկ ով ասել որ պարտվել է։ Պատմությունը։ Չէ, դա պարտություն չի, դա հրադադարի համաձայնագիր է եղել։ Մենք պետք է պարտության վերածենք դա, դու ճիշտ եք ասում այդ ասում։ Ես չեմ ուզում խորանալ, բայց փաստը այն է, որ Ադրբեջանի սահմանադրությունը Լեռնային Ղարաբաղի որպես վարչատարածքային առանձին միավորի ամրագրում չունի, չկա։ Այդ երկրի սահմանադրությամբ իրենց երկրի 86,600 քառակուսի կիլոմետր տարածքը բաժանված է Բաքու, Գյանջա քաղաքների եւ 68 շրջանների։ Չկա Լեռնային Ղարաբաղ։ Բա Վարդան Օսկանյանը ինչ լղիմ է հիշեցնում։ Վարդան Օսկանյանը շատ ճիշտ է հիշեցնում։ Վարդան Օսկանյանի ասածը նաեւ հետևում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունից, որտեղ այնտեղ ֆիքսված է Լեռնային Ղարաբաղ, Լաչինի միջանցք, որը Լեռնային Ղարաբաղը կապում է Հայաստանին։ Ասում է, որ խաղապահ զորքերը տեղաբաշխում են շփման գծի երկայնքով, ասենք դա Ղարաբաղը ադրբեջանական շփման գծ է, հակառակ դեպքում գործ պիտի ունենանք նոնսենսի հետ, որ ադրբեջանցիները եւ ռուս խաղապահներն են շփման գծ հաստատում։ Բայց մենք ինչ արեցինք այդ փաստաթղթի հետ։ Մենք ինչ արեցինք, պարոն մնացականը։ Մենք այդ փաստաթուղթը այն գլխից հրճակեցինք կապիտուլացիա։ Հայաստանի ջախջախիչ պարտություն, որը մեզ ոչինչ չի տալիս, Արցախի կորուստ եւ այլն եւ այլն, ընդ որում այդ դիսկուրսը տեղափոխվեց նաեւ Ստեփանակերտ։ Ինչ ակնկալիք կարելի է ունենալ մի երկրից։ Շատ ճիշտ եք ասում։ Խոսքս Արցախի մասին է։ Շատ։ Որտեղ 2020 թվականի նոյեմբերի 10-ին, երբ դեռ ռուս խաղապահները Լիովին տեղաբաշխված չէին, երբ դեռ մեր հարյուրավոր պայծառ տղաների մասունքները Շուշիից չէին հավաքվել, խորհրդարանական 3 խմբակցություն դնում է Արայիկ Հարությունյանի հրաժարականի պահանջ։ Ուղտի պարը կամրջին է բռնում։ Այսօր Արայիկ Հարությունյանի դե մեր քաղաքական հասունությունից ուրիշ ինչ չէի ուզում։ Այսօր Արայիկ Հարությունյանի հրապարակում վրանի տակ գտնվելը սկիզբ է առել 2020 թվականի նոյեմբերի 10-ին նրա հրաժարականի պահանջով։ Երբ մենք ասում ենք խոսքը Արայիկ Հարությունյանի անձի մասին չէ, խոսքը ինստիտուտի մասին է, նախագահի ինստիտուտի մասին է։ Այդ նախագահը պետք է ներսում ուժեղ լինի, որ վաղ Ադրբեջանի հետ կարողանա խոսել, ասել, ահա նոյեմբերի 9-ի փաստաթուղթ, ահա Լաչինի միջանցք, ահա շփման գիծ, որն է այդ շփման գիծը, եկեք դեմարկացնենք։ Դեմարկացիան։ Ըստ էության հայ-ադրբեջանական սահմանազատումը պետք է սկսվի Ղարաբաղ-ադրբեջանական շփման գծի ճշգրտումից, որտեղ է սկսվում, որտեղ է սկսվում հայաբնակ տարածք, որտեղ է ավարտում այդ տարածքը, որն է այն արյալը, որը պետք է մնա հայաբնակ։ Ես կարգավիճակի մասին չեմ խոսում դեռ, արյալը ճշտենք, արյալի անվտանգության պարամետրերը ճշտենք։